Մտածում էիր, այստեղ պետք է ամեն ինչ կոտրած լինեի։ Մարդիկ լինեին այստեղ, մեծ աղմուկ բարձրացրած լինեի։ Դու էլի ոնց որ միշտ ինձ շփոթեցիր քո հետ։ Դու մոռացար, որ քեզ բացահայտելու ժամանակ ես հասցրեցի նաև ինքս ինձ բացահայտեմ ու ճանաչեմ։ Ես հիմա այսպես նայում եմ ուշադիր քեզ, ու ես նոր մարդ եմ տեսնում իմ առաջ կանգնած, ու այսպես տարիներս հերթով անցնում են իմ աչքի առաջ, ու ես հասկանում եմ, թե ինչքան հիմար եմ գտնվել քեզ այդքան հարազատ համարելուս համար։ Դու կոչվում ես այն մարդը, ով որ իմ մութ ու լուսավոր օրերի ընկերն էր։ Մարդ, որ բոլորի համար արգելված տեղեր կային, իսկ քո համար ոչ։ Գոհ ես։ Եվ զարմացած ես, և գոհ ես։ Դեմքիցդ երևում է։ Ես երբեք չեմ պայքարում ու չեմ գողանում ոչ մեկից ոչինչ։ Դա ֆիքսի ու մեկդ միշտ հիշի։ Մտածում էիր, այստեղ պետք է ամեն ինչ կոտրած լինեի։ Մարդիկ լինեին այստեղ, մեծ աղմուկ բարձրացրած լինեի։ Դու էլի ոնց որ միշտ ինձ շփոթեցիր քո հետ։ Դու մոռացար, որ քեզ բացահայտելու ժամանակ ես հասցրեցի նաև ինքս ինձ բացահայտեմ ու ճանաչեմ։ Ես հիմա այսպես նայում եմ ուշադիր քեզ, ու ես նոր մարդ եմ տեսնում իմ առաջ կանգնած, ու այսպես տարիներս հերթով անցնում են իմ աչքի առաջ, ու ես հասկանում եմ, թե ինչքան հիմար եմ գտնվել քեզ այդքան հարազատ համարելուս համար։ Դու կոչվում ես այն մարդը, ով որ իմ մութ ու լուսավոր օրերի ընկերն էր։ Մարդ, որ բոլորի համար արգելված տեղեր կային, իսկ քո